Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Որ մենք գնացին, տեսեք, սեպտեմբերին վիճակագրական կոմիտեի կողմից հրապարակված տվյալների համաձայն գնաճը 8.9% էր արդեն, միջև տարեվերջ ըստեյության չգիտեմ որքան կփոփոխվի, հաջորդ տարվա համար էլ կանխատեսումը 5.5 բյուջեի կանխատեսումը 5.5% է։ Կենտրոնական բանկը հասկանալի է վերաֆինանսավորման տոկոսադրույքի վերանայում է արել 0.25%-ով բարձրացրել է եւ այլն, սա կենտրոնական բանկի սահմանադրական ֆունկցիան զսպելու։ Հիմա ձեր գնահատականը, ասացիք որ էկոնոմիկայի նախարարությունից ասում են որոշակի գործիքակազմ են կիրառում եւ այլն, բայց ըստ էության քաղաքացին այդ գործիքակազմը չի տեսնում, իր առօրյա կյանքում չի տեսնում։ Մարդը, որ գնում է հաց առնելու, մարդը, որ գնում է մսամթեր առնելու, եթե դրա հնարավորությունը ունի, մարդը, որ գնում է ընդհուպ բանջարեղեն առնելու, որովհետեւ 64.7%-ով բանջարեղենն է բարձրացել, իր կյանքում չի տեսնում այդ կառավարության գործողությունները։ Հիմա կուզենամ ձեր գնահատական, օրինակ գործնականում կառավարությունը, բացի ինդեքսացիայից, որը որ ըստ էության պետք է արվել ու չի արվել, որևէ այլ գործողություն, ի՞նչ գործողություն կարող է ձեր գնահատմամբ կատարել մեղմելու հետևանքները։ Ոչ թե գնաճը հասկանալի է զսպան այդ ամբողջ բանը լիազորությունը դրված է կենտրոնական բանկի վրա, հետևանքները մեղմելու համար ինչ կարող է անել եւ չի անում կառավարությունը, որովհետեւ ըստ էության ոչինչ չի, իմ գնահատմամբ ոչինչ չի անում։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան հարցերի համար, փորձեմ էլի պարզաբանեմ։ Նախ վերջից, երբ որ դուք ասում եք, օրինակ 64.7% բանջարեղենը գնաճը արձանագրել, ճիշտ է այդ թիվը, բայց ստեղ ես պատահական չէր, որ ասացի այ երկխոսության եւ ավելի գիտակցված եւ տեղեկացված հանրությանը տեղեկացնելու առումով կարծում եմ աշխատանքներ պետք է իրականացվեն։ Հիմա եթե մենք բացենք այդ 64.7%-ը եւ ուսումնասիրենք, կարող է պարզվի, այսինքն ոչ թե կարող է, հենց այնտենց էլ պարզվում է, որ դա ըստ էության ամենամեծապես պայմանավորված է օրինակ կարտոֆիլի գների բարձրացմամբ, հա։ Հիմա ձեր երկրորդ հարցը, գնաճը ինչ պետք է անի հանրությունը տվյալ պարագայում, ըստ էության որոշակյորեն նաև սրա մասով մենք պետք է հասկանանք, որ այս շոկը, որը որ ներկա պահին կա, սա ողջ աշխարհում է, եւ այո, այս պահի դրությամբ որոշակիորեն այս մասով աշխատանքները տարբեր երկրներ քննարկում են, ինչպես անել, որ այդ սոցիալական աջակցության ծրագրերի միջոցով հնարավորինս փորձեն մեղմացնել, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը սոցիալապես սոցիալական բարձր նշանակություն ունեցող ապրանքների մասով կարծես թե ամրագրել էր, որ պետական կարգավորում պետք է լինի գների, բայց այդպես էլ այդ գործընթացը այս պահի դրությամբ ակնհայտաբար գնաճի տեմպերը աշխարում այնքան ավելի բարձր են, որ այդ գործիքակազմն ևս էֆեկտիվ չի, եւ նրանք էլ հիմա բյուջեի քննարկումների համատեքստում փորձում են հավելյալ ծրագրեր կամ ցցուն աջակցության միջոցառումներ լինել։ Անկեղծ ասեմ, այդ սոցիալական կոմպոնենտը ինչպես մենք անենք, որ հնարավորինս մեղմենք սոցիալապես խոցելի խավերի աշխատողների եւ այս մասով ավելի առաջանցի աջակցություն տալ, սա հենց բյուջեյով ծրագրային բյուջետավորման համատեքստում քննարկման կարծում եմ ուղղությունն է։ Ես ինքս դեռևս, որ ասեմ, այս ծրագիրը պետք է փոխել այս ծրագրով, մի փոքր տարակուսելի կլինի, որտեղ սա նաև քաղաքական այսպես որոշումների արդյունք է, եւ ակնկալում եմ, որ ձեր հետ միասին նաև ես պարտավորված եմ ինձ համարում, եթե իմ ընտրվելու պարագայում մենք քննարկենք ինչպիսի ծրագրային մոտեցումներ կարող են լինել այս կարճաժամկետ շոկերը ըստ էության որոշակյորեն մեղմելու առումով։ Արձագանք։ Տեսեք, եթե խոսում եք 64.7%-ի մասին եւ ասում եք կարտոֆիլն է թանկացել, է մնում է իշխող քաղաքական ուժի վարչապետի նման ասեմ, կարտոֆիլ չկա, խառը կանաչի կերեք։ Հասկանում եք, սա բան չի, պատասխան չի, այսինքն ինչ, եթե կարտոֆիլը թանկացել է, խառը կանաչին թի չի թանկացել, խառը կանաչի կերեք, ժողովուրդ ջան։ Այսինքն այստեղ, երբ խոսում ենք վարչացման մասին, ակնհայտորեն հենց թանկացել են կենսական նշանակություն ունեցող ապրանքները։ Միսը, հացաբուլկեղենը, կարտոֆիլը, շատ ընտանիքների առօրյան հենց կարտոֆիլն է։ Ցավոք, մենք այնպիսի երկրում ենք ապրում, որ ոչ բոլորը իրենց կարող են թույլ տալ մսով սնվել կամ, չգիտեմ, կարտոֆիլը իրենց առօրյան է։ Եվ այս գնաճը իսկապես սարսափելի ազդեցություն է ունենում մարդկանց կյանքի վրա։ Մարդիկ ավելի վատ են ապրում, քան թե երեք, վաղը ավելի վատ են ապրելու, քան թե քան այսօր, որովհետև իրական
միջոցներ չեն ձեռնարկում։ Թեկուս կարճազամկետ միջոցներ։ Ինչ վերաբերում է միջազգային գներին, միջազգային գների հետ կապված, վերջացնում եմ, միջազգային գների հետ կապված մեր գնաճը շատ անհամարժեք է։ Այսինքն ըստ էության միջազգային գների փոփոխման դեպքում այստեղ գների նվազում չի նկատվում։ Սիկին Վարդանյան, իհարկե ցավում եմ, որ դուք իմ խոսքերը մեկնաբանեցիք ոչ այնպես, ինչպես ես էի ասել, ավելին եւս ավելին ասեմ, ես ձեզ կմնայի այդ ոլորտի մասնագետ չլինելով, այդպես վստահ պնդումներ անել, որ միջազգային գները աճում են շատ ավելի ցածր գներով, քան Հայաստանի Հանրապետությունը, որտեղ օրինակ ես մի ցուցանիշ կարող եմ ասել, որ հիմա կարող եք ըստ էության հաստատել իմ թիվը հրապարակած կամ հերքել։ Օրինակ նույն Վրաստանում, հա, այս պահի դրությամբ համադրելի գնաճը 12.8% է, եւ հենց նույն սննդամթերք եւ ոչ ալկոհոլային խմիչքների գծով 1%-ային կետով ավելի բարձր է, քան Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա սա փաստում է, որ մենք գործ ունենք ըստ էության համակարգային խնդրի հետ, այո, սա շոկ է, ինչպես եւ կովիդը, եւ դրա համար երկրները փորձում են ավելի կշռադատված մոտեցումներ իրականացնել, եւ իմ տեսանկյունից